Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք ամեն երեքշաբթի եւ ամեն ուրբաթ կանոնավոր պարբերականությամբ ձեր ուշադրությանը ներկայացնել Ղազարյան versus Ղազարյան նախագիծը։ Այս անգամ Պետրոս Ղազարյանը մեզ մի մեծ նվեր է մատակարարել՝ Ազգային ժողովի պատգամավոր Հասմիկ Հակոբյան։ Այն նույն Հասմիկ Հակոբյանը, ում ցեղակիցների մեծամասնությունը աշխատում են Ազգային ժողովում, նույնիսկ նրանց բարեկամ Վարոն Ալեն Սիմոնյանի ընտանիքի վարորդ է դարձել։ Այնպես որ բաժանորդագրվեք Անտիֆեքի YouTube-յան ալիքին, հավանեք եւ տարածեք այս տեսանյութը, թողեք ձեր մեկնաբանությունները, Donation Alerts, Patreon, Super Chat, բանկային փոխանցումներով Անտիֆեքին օգնեք եւ հետեւեք մեր այս եւ մյուս թողարկումներին։ Բարի վայելում։ Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին։ Այսօր մենք կզրուցենք Ազգային ժողովում Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հասմիկ Հակոբյանի հետ։ Բարի երեկո, տիկին Հակոբյան, շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Եվ մեր հյուրը Էդգար Ղազարյանն է։ Բարև ձեզ, բարև ձեզ, Հասմիկ ջան, ապրես որ եկել ես, լուրջ եմ ասում։ Կարեր չգայի, չէ, կարեր խելքդ հասներ չգայի, չէ, բայց ապրես որ եկել ես։ Ես Պետրոսից էլ եմ գոհ, քեզնից էլ եմ գոհ, էլի կգաս։ Ես ուզում էի անցնեինք ներքաղաքական թեմաներին, բայց այսօր աչքովս ընկավ, որ Սամվել Կարապետյանը էլի արհեստական բանականությամբ դիմել է մարդկանց իր ծրագրերի մասին։ Ձեզ հասկանալի է, ինչ ձեր ընդդիմությունը փաստորեն արհեստական բանականությունով է շփվում մարդկանց հետ։ Ձեզ հասկանալի է ինչու։ Իհարկե հասկանալի է։ Նրա խոսելու բոլոր փորձերը բարեհաջող չեն եզրափակվել։ Բայց երբ է փորձել, որ մի հատ էլ Դե երբ որ կարճ անգամ խոսել է, հիշում եք, մի անգամ կարճ խոսեց ու պարզվեց, որ քրեական օրենսգրքով նկարագրվող արարք է գործում։ Մի րոպե, մի րոպե, Հասմիկ ջան, դու Պետրոսը որ մի բան չի հասկանում, էդի գիտենք։ Այդ ղազախական ցորենը լրիվ է իրա տունը քանդե։ Դու էլ փաստորեն, դու էլ ես ուտում այդ ղազախական ցորենից, բայց հենց քեզ լավ ես բանան, դիետայով ես ուտում, հա, փաստորեն։ Դիետոլոգի տված չափաբաժիններով ես դու ուտում ղազախական ցորենը։ Այսինքն, Պետրոս, դու չգիտես Սամվել Կարապետյանը ինչի չի կարողանում իրական ելույթներով հանդես գա, ուղերձներով, չգիտես դու։ Այսինքն դու մինչև հիմա չգիտես, որ Սամվել Կարապետյանը այսքան ժամանակ ապօրինի կալանքի տակ է, որ հիմա տնային կալանքի մեջ է, որ միակ մարդն է, որ տնային կալանքի մեջ գտնվելով դատանի որոշմամբ ուղերձներ հղելու իրավունք չունի, տեսանյութեր հղելու իրավունք չունի։ Այդ մասին դու տեղյակ չես, չէ՞։ Հերթական անգամ արհեստական բանականությունը։ Բա որ դու իսկական բանականություն ունենաս, չէիր իմանա։ Հիմա որ հաջողություն էլի, ասենք իշխանափոխությունից հետո այս աղջկան բռնեն, տանեն, նստացնեն իր գործած մեղքերի համար Աբովյան քրեակատարողական հիմնարկ։ Հասմիկ ջան, դու ինձ կարելի ես ուղերձներով հանդես գաս։ Ասում ես մի նախադասություն ասեց, որ այդ նախադասությունը քրեական, այդ ինչ մեր ձևով է քրեական բան։ Հիմա ասենք թե որ դու մի հատ մարդու հետ ենթադրենք հարաբերություններ ունենաս, դու ասես ես էս ձևով եմ ուզում, ինքն էլ ասի ես էլ էս մի ձևով եմ ուզում։ Էդ էլ լավ հանցանք։ Հա։ Այ, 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 Հասմիկ, Հասմիկ, Հասմիկ։ Ինչքան փող են տալի քեզ այս ամեն ինչի համար։ Հեսա քաշվենք, եկամտա բանը նայել եմ հայտարագրերը, Պետրոս։ Այնպես որ ամեն անգամ մեմ է դառնում կամ նրա խոսացածը, դրա համար խնայելով Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին դիմում են արհեստական բանականությանը, կոչ կանեի նաև մյուս ընդդիմության լիդերներին, հա, օրինակ նույն Ռոբերտ Քոչարյանին եւս դիմել արհեստական բանականությանը եւ խնայել մեր հասարակության նյարդերը, որովհետեւ նրա անգամ ժեստիկուլյացիան ու դեմքը բնական վիճակում նյարդայնացնում է ու վատ հիշողություններ է արթնացնում։ Ինչ վերաբերում է բայց նրա արհեստական բանականությանը դիմելը, ուզում եմ նաև անպայման ֆիքսենք, որ պրոբացիոն ծառայությունը օրինակ մեկնաբանել է, որ Սամվել Կարապետյանը ազատ է տեսաուղերձներով դիմելու իրականում ոչ թե արհեստական բանականությամբ, որևէ արգելք չկա։ Սուտ ես ասում, աղջիկ ջան, դու սուտ ես ասում, որովհետև դու այդ արգելքի մասին կարաս իմանաս մենակ այն ժամանակ, երբ որ կարդացած լինես դատարանի որոշումը, իսկ դատարանի որոշումը դու չես կարդացել։ Դատարանի որոշումը կարդացել է Սամվել Կարապետյանի փաստաբանը, ով որ ստացել է այդ որոշումը, որից պարզ է դարձել, որ Սամվել Կարապետյանը ուղերձներով հանդես գալու իրավունքից զրկված է, նույնիսկ հարցումներ են արել քննչական կոմիտեին, թույլ չեն տալի, Պետրոս, թույլ չեն տալի, վախենում են, հասկանում ես։ Մարդուց վախենում են, նկարից են վախենում, այդ ցավը տանում։ Սամվել Կարապետյանի նկար տենում են, գժում են։ Քաղաքապետանը մարդ ա ուղարկում, եթումա փողոցներից այդ նկարները պոկեն, թափեն, վախենում են այ մարդ, մարդուց վախենում, հայից, հայից վախենում են սրանք։ Դրա համար դու էլ այնպես ցինիկաբար Սամվել Կարապետյանը, հեսա քեզ որ տանեն նստացնեն բանտ, այն ժամանակ դու բան կանես։ Դե հմեկում մի հատ արհեստական բանականության Պետրոս Ղազարյան կսարքենք, ղազախական ցորենը լագյանով կդնենք դեմը, ու այդ արհեստական բանականության Պետրոս Ղազարյանը կսկսի հաղորդումներ վարել։ Կարող է հանկարծ մենք էլ մի հատ Ղազարյան versus Ղազարյան անենք արհեստական բան, հələ մի հատ փորձենք, Պետրոս, տենենք ինչ կստացվի։ Հələ մի հատ որ դու առաջին անգամ արհեստական բանականությունով բերդից անես հաղորդում, ես էլ մի հատ կփորձեմ դրա Ղազարյան versus Ղազարյան։ Հասմիկին էլ կանենք հյուր։ Դեմ չես, չէ՞։ Այն ժամանակ մի հատ թազա տուն առած կլես արդեն։ Դա տուն առնում ես, ինչ անես, մեկը բերդում ես նստելու։ Չնայած, սուֆլյոր կա, բան կա, ժամանակակից Ես ասեմ ավելին, վարչապետը նաև ասում էր, եթե հեռախոսի խնդիր կա, կարող ենք նաև ապահովել, նաև որ հեռախոս լինի, ինտերնետ լինի, չիպ լինի, ինչ է պետք, որ նա կարողանա դիմել, որովհետև արգելք չկա։ Այլ բան է, որ նրա փաստաբանները ակտիվ փորձում են այդ թեզը առաջ տանել, որ իբր չի կարող, դրա համար չի դիմում։ Իսկ աղջիկ ջան, կլինի ձեր Սամվել Կարապետյանը, որը ոչ մի հանցանք չի գործել, լինի ազատության մեջ, իսկ ձեր վարչապետը, որ քրեական օրենսգրքի համարյա թե բոլոր հոդվածներով հանցանքներ արդեն գործել է, հատկապես այն իշխանազավթման, պետական դավաճանության, պաշտոնական լիազորությունների չարաշահ, այն ինչ որ կարա պետական պաշտոնյան անի, այդ հոդվածները լրի վերով անցել է։ Ինքը եթե նստի բանտ, հեռախոսն էլ հենաց Սամվել Կարապետյանի կողմնակիցները տարան տվին։ Ինքը այդ ուղերձներով հանդես գա։ Կլինի փոխվի, մտնենք դրանից հետո ինչ կլինի, Պետրոս, ինչ ես կարծում, Պետրոս, ինչ կլինի։ Ես լրիվ պատկերացնում եմ, թե ինչ կլինի։ Ուղղակի խնայում են, թույլ տվեք հոգատարություն նկատել այս արարքում, խնայում են հասարակությանը, իսկ իրականում չեն ուզում ամեն անգամ նրա խոսելուց, իսկ հիմա առիթները շատ են նրա խոսելու լինելու, չեն ուզում ձայներ կորցնել հավելյալ։ Հա, բայց դες մինչև վերջ չի կարա, չէ, գնա, մի օր պետք է Չեք խոսա այդ կարող մարդը։ ասել, բայց ինչ տարբերությունն է, ինչով է խոսում, ինչու է խոսում, այդ մարդն ով է քաղաքական դաշտում, որ մի հատ էլ խոսի կամ մարդիկ սպասեն նրա խոսքին։ Նա ոչ թեկնածու է, ոչ կարող է լինել թեկնածու, նրանց այդ Տաշիր գրուպի կամ մեր ձևովի քաղաքական առաջնորդը, առաջին համարը Նարեկ Կարապետյանն է։ Աղջի ջան, բա դու ով ես։ Բա դու ով ես, որ խոսես, բա հələ մի հատ սրա կենսագրությունը նայ, Պետրոս։ Ուրեմն սա 2014-15 թվին ATV հեռուստաընկերության սցենարիստ լրագրող, 2015-17 թվերին Եվրոպական կրթական տարածաշրջանի ակադեմիայի կադրերի բաժնի պետի օգնական, կադրերի բաժնի պետ էլ չէ, կադրերի բաժնի պետի օգնական։ 17-ից 18 թվին H3 հեռուստաընկերության խմբագիր պրոդյուսեր, էդի բանն է, օրինաց երկիր։ Բան տվել են քեզ այն պահածոներից։ 2017-19 էլ Արարատ Նյուզի լրատվական կայքի լրագրող։ Էս ա սրա կենսագրությունը։ Սամվել Կարապետյանն ով է։ Սամվել Կարապետյանը իսկի թեկնածու էլ չի։ Դու թեկնածու ես, այս պահին ոչ մեկն էլ թեկնածու չի, հələ կենտրոնական ընտրական հանձնաժողովը թեկնածուների գրանցում չի արել։ Իսկ Սամվել Կարապետյանը, Պետրոս ջան, ասեմ ասի, ինքը պատգամավոր թեկնածու չի ուզում դառնա։ Ինքը վարչապետի թեկնածու է։ Սամվել Կարապետյանը, Հասմիկ ջան, պատգամավոր չի դառնալու։ Ինքը վարչապետ է դառնալու։ Պարզ է։ Կեթած վարչապետիդ կասես, թող ուրախանա։ Ռոբերտ Քոչարյանը անսպասելիորեն հայտարարվեց Հայաստան դաշինքի Շատ, ես զարմացած։ Ինտրիգ էր ահավոր, Հայաստան դաշինքի թեկնածու եւ այնտեղ մի քանի թեզերով քննադատեց ձեզ։ Տեսեք, եւ քաղաքական կան, եւ բարոյական կան։ Դուք հանձնեցիք Արցախը եւ փորձում եք այնպես անել, որ ժողովուրդը մոռանա մեր հերոսությունները։ Դուք ասում եք, որ հայրենասիրությունը վնասակար է, վտանգավոր է, մեր ինքնության մասը, ուզում եք ասել, որ մենք ինքնություն, ջնջում եք մեր ինքնությունը, որ մենք ինքնություն չունենանք։ Մի խոսքով դուք ուզում եք ասել, որ հայրենասիրությունը դա վատ բան է։ Շատ լավ։ Նախ ինչու եք, ինչից եք վերցրել, որ մեզ ա դիմել։ Նա Արցախը հանձնողներին է դիմել, եւ Արցախը հանձնողները իր դիմաց նստած էին, կամ մաքսիմում Շահրամանյանին կարող էր ման գալ եւ որպես Արցախ հանձնող դիմեր նրան։ Մի րոպե, մի րոպե, աղջի ջան, Շահրամանյան ինչ կապ ունի։ Ինքը Շահրամանյանն Արցախը հանձնել, Ինչի է հանձնել, որովհետև ղեկավար ա եղել, բա այդ նույն ժամանակաշրջանում Սամվել Շահրամանյանի ուրիշ ղեկավար չի եղել։ Հայաստանի վարչապետն ով ա եղել։ Կարող է հիշես, Պետրոս։ 23 թվին Հայաստանի վարչապետը ով ա եղել։ Նիկոլ Փաշինյանն ա եղել։ Դրանից առաջ ով ա եղել 22 թվին, որ հոկտեմբերի 6-ին արդեն Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում Պրահայում։ Գիտես դու, աղջիկ ջան, ով ա եղել այդ ժամանակ։ Եղել է Նիկոլ Փաշինյանը։ Բա դրանից առաջ մինչև պատերազմը Հայաստանի վարչապետը ով ա եղել։ Նիկոլ Փաշինյանը։ Բա պատերազմի ժամանակ ով ա եղել վարչապետ։ Եղել է Փաշինյանը։ Այսինքն այդ սաղ ժամանակ, խաղաղության ժամանակ, պատերազմի ժամանակ, պարտության ժամանակ, պարտության հետևանքների ժամանակ Հայաստանի վարչապետը եղել է Նիկոլ Փաշինյանը, բայց ինքը պատասխանատու չի։ Այս Սամվել Շահրամանյանը, քանի որ 7 օրով շրջափակման պայմաններում արդեն եղել է վարչապետ, ինքը պատասխանատու է։ Իմացա՞ր, Պետրոս։ Ես կարծում եմ մի քիչ գործընկերային չէ ուղիղ եթերում եւ ամբողջ Հայաստանի առաջ դիմել իր գործընկերներին ու ասել ինչու հանձնեցիք Արցախը, կարող էին փակ քննարկումների ժամանակ իր ցասումը բարձրաձայնել, եթե գործընկեր չէր այդ գործընթացին, իսկ մենք եւ մեր ուժը անգամ տեղահանումից առաջ, հա, այսինքն 2020-ի պատերազմից հետո փորձել ենք ամեն ինչ անել, որ չհայաթափվի Ղարաբաղը, որպես առհավատչյան դրա օրինակ հորդորներն էին Սոֆիայում բանակցել Ադրբեջանի իշխանության հետ, բայց գիտեք, որ Արցախը հանձնողները նախընտրեցին գնալ Եվլախ։ Ամեն ինչ արել է ինքը, ասում է, պատերազմից առաջ դրանից հետո իրանք ամեն ինչ արել են, որպեսզի Արցախը հանկարծ չհանձնեն։ Հիմա տարի տենանք ինչ արել Պետրոս էս աղջիկը, ամսա թվերով էլի։ Պատերազմից առաջ 2019 թվին, հələ մինչև պատերազմը, 18 թվի ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը արդեն եղել էր, Ալեն Սիմոնյան ազգային ժողովի պատգամավոր էր, ինքն էլ պատգամավորի օգնական, Հենոնա դառավ ազգային ժողովի նախագահի տեղակալ, ինքը նախագահի տեղակալի օգնական։ Չգիտեմ ինչ հարցերով, ինչ հարցերով ես եղել Հասմիկ ջան։ Կարող է խաղալիքների բաների գծով ես եղել այդ ազգային ժողովի նախագահի տեղակալի օգնական։ Իր համար ասենք խաղալիքներ բերես, բան ես, բան։ Չգիտեմ, ես տեղյակ չեմ, բայց գիտեմ, տեղյակ եմ, որ այդ ժամանակ, երբ որ ինքը եղել է պատգամավորի օգնական, 19 թվին մարտի 22-ին Երևանի Նոր Նորք թաղամասում գնել է բնակարան։ Մինչև այդ չի ունեցել։ 2021 թվին պատերազմից հետո գնել է Hyundai-ի 2015 թվականի արտադրության ավտոմեքենա։ Այդ արել է, որպեսզի Արցախը պատերազմից հետո չհանձնվի։ Դա համար մի հատ ավտո է առնել։ Այդ որ ավտոն է, Հասմիկ ջան, այդ այն որ տրդատից առել ես այդ ավտոն է, թե այդ ուրիշ է, այն ուրիշ է։ Էդի հետո կպարզենք։ 2024 թվականի հայտարարագրում էլ այդ Նորքի բնակարանից բացի 24 արդեն Արցախը հանձնելուց հետո Arm Construct ՍՊ-ից վերցրել է փոխառություն 33 միլիոն 100 հազար դրամ։ Ուրեմն 33 միլիոն ասեցի։ Arm Construct-ն էլ Պետրոս ինտերնետում որ մտնես նայես, այն Կոմիտասի Սուրբ Խաչ եկեղեցու հարևանությամբ մեր նորակառույց շենքի կառուցապատող ընկերությունն է։ Այսինքն մասիվում առած բնակարան իրան քիչ էր, մի երեխա ունի։ Հա, ուրիշ ոչ մի բան։ Ընտանիքի կազմը կազմված է իրանից ու այդ մի երեխուց։ Բայց այդ մի տունը իրանց քիչ ա եղել 19 թվին առած։ Մի հատ էլ 24 թվի հայտարարագրում գրել է այդ նորը, որ հիմա պիտի առնի։ Այդ ամեն ինչը ինքը արել է, որպեսզի Արցախը չան։ Դրա համար էլ նաև տարեկան 10 միլիոն 412 հազար դրամ աշխատավարձ է ստացել։ 25 թվին մենակ 3 միլիոն դրամի դեկտեմբեր ամսին պարգևավճար։ Ճղվում այս աղջիկը, մեջից ճղվում է, չիմանում ինչ անի, որ Արցախը չհանձնեն, Սամվել Շահրամանյանը վերցրել հանձնել այսօր իր համար եկել նստել։ Բա անարդար բան է։ Իսկ ինքը ամեն մենակ ինքը չէ, իրանց ամբողջ թիմը, այդ 200 գլուխը ամեն ինչ արել են, որ Արցախը չհանձնվի, բայց հանձնվել է։ Իրանք ինչ մեղք ունեն։ Ինչ մեղք ունեն։ Կան Շարմազանովին տեսաք Մոսկվայում։ Ինչ որ դրվագներ տեսել եմ, բայց առաջին անգամ չեմ տեսնում, դրա համար չեմ գայթակղվել։ Մի րոպե։ Ինչ գայթակղվել։ Այսինքն դու Շարմազանովին տենալուց պիտի գայթակղվեիր, այս մի անգամը չես գայթակղվել։ Այ քեզ բան։ Բա դու ումից ես գայթակղվում, ում ես։ Ում տեսնալուց ես գայթակղվում, հա։ Օրինակ Ալեն Սիմոնյանին որ տենում ես, Հասմիկ ջան, գայթակղվում ես։ Կարող է դրա համար ես տենց հաճախակի իր հետ գնում, գործուղումների, ամենաշատ Ալեն Սիմոնյանի հետ գործուղումների գնացող պատգամավորներից է Պետրոս, մեր Հասմիկ։ Դե իր նախկին օգնականն է։ Գայթակղվում ես, գնալուց առաջ ես գայթակղվում, թե գնալու ընթացքում, հա? Իսկ ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի հետ ոնց է գայթակղության հետ կապված հարցերը։ Խո չես գայթակղվում դրան տենալուց, աղջի։ Չգայթակղվես։ Հա? Կարող է դրա հետ գայթակղվելն էլ իր արդյունքներն է տալի, բայց գործ չունես։ Գործ չունես, դու քո համար պատգամավոր ես, զբաղվի քո գործերով։ Ինչ ես, ամեն տղամարդ տենալուց կնիկ չի գայթակղվի։ Յա։ Շարմազանովը դու ինչ գործ ունես, որ հիմա որ Շարմազանով ազգային ժողովի նախագահի տեղակալ էր, ինքը եղել ազգային։ Այն ժամանակ տենալուց կարող է գայթակղվեի, բայց հիմա որ ազգային ժողովի նախագահի տեղակալ չի, չես գայթակղվում։ Վերջացրու։ Ամոթ է։ Ասա չէ գայթակղվել։ Նման մտքեր միշտ նա արտահայտել է։ Վիտալի Բալասանյանից չի տարբերվում։ Ինչ է կանում մեր ինքնության հետ կապված ես գրեցի անգամ որ արձագանքեմ, եթե նրանց համար ինքնությունը, ինքնության պահպանումը դա ապօրինի գույքով հարստանալն է, դոլարային միլիոնատեր դառնալն է, օրինակ որդու նոր չափահաս դարձած։ Դե ոչ մի տեղ գրած չի, որ հայի ինքնության մեջ չկա փող ուտելը, այդ գրած չի։ Դա լավագույն դրսևորումը չէ, որ ազգերը ուզում են պահպանել եւ որպես իրենց ինքնություն մատնանշել հետագայի համար։ Կամ այդ երբ ոնց է ինքնություն դարձել Երևանի կենտրոնում, օրինակ, քաղաքացիներին գնդակահարելը։ Ճիշտ ասում է Պետրոս Արա, չի կարելի Երևանի կենտրոնում քաղաքացիներին գնդակահարել։ Երևանի կենտրոնում տեսել ես քաղաքացիներին գցես ավտոյի տակ մեռնի։ Գնդակահարել չի կարելի։ Ավտո ես ժամանակակից ես դարում, ավտոյի դարում, վարչապետի շարասյունը գնում է, ինչ կարիք կա գնդակահարել։ Գցեք ավտոյի տակ, սպանեք, պրծեք այ ճիշտ ձև է, բայց մարդիկ ճիշտ ձևը գտել են կենտրոնում երթևեկելու։ Տրամաբանական շղթա պետք է լինի։ Երրորդը հզոր բանակ։ Եթե հզոր դաշնակից, ապա քո բանակը պետք է հզորացնի այդ դաշնակիցը, կամ նրա այդ կարա այդ դաշնակիցը հզոր բանակ սարքի։ Բայց մի րոպե էլի Պետրոս, ասենք այդ ինչ հիմարություններ ես դուս տալի։ Ո՞վ ասում, որ պետության դաշնակիցը պետք է պետության բանակը հզորացնի։ Այդ դաշնակցի պարտավորություններն է, մի երկիր, այդ հիմա մի հատ ուրիշ երկրի բանակը հզորացնում։ Տես բան դու լսել ես աշխարհում։ Ամեն պետություն ինքն է իր բանակը հզորացնում, ինքն է իր երկիրը պաշտպանում։ Դաշնակիցը ինչ գործ ունի գա մեր բանակը հզորացնի։ Այդ ինչ հիմարություններ է։ Դու ես տալի էլի։ Ո՞վ է տես բան ասել, որ պիտի մի հատ ուրիշ երկիր, հզոր դաշնակից գա մեր բանակ ուժեղացնի։ Բա մենք ինչ պիտի անենք։ Մենք պիտի մեր բանակը տանք Սուրեն Պապիկյանի ձեռը, սրանց ձեռը։ Լսի, դու այն բանին գնացել ես, այն Սուրեն Պապիկյանը որ կազմակերպել էր, որ կանայք պիտի գնային հրաձգության վարժանքների բան։ Այն Ալփին գնացել էր, այն Ալխասը, մի հատ է կասկա էր դրել կախեն իրանից մեծ։ Բա դու ինչի չէիր գնացել։ Հա, այդ կանտեր գայթակղությունը թողնում է մարդը։ Հիմա նա ինչ անում։ Նրանց պատկերացրած մոդելում մենք առանձին ոչ բանակ ունենք, ոչ պետություն ունենք, ոչ էլ ինչ որ մի համակարգ ունենք, որ մի հատ էլ ինչ որ մեկը հզորացնի, հա։ Դա ուրիշ մի համակարգ է լինելու ուրիշ տեղից բերված, եւ սա կատակ չէ բնավ, որ մենք ասում ենք խաղաղության, պատերազմի, պետականության եւ այլնի հարց է հունիսի ընտրություններին դրված, սա մենք կատակ չենք անում, սրա մասին չի խոսքը։ Բայց բանակի մասին գոնե Ռոբերտ Քոչարյանը չպետք է խոսի։ Նա մեր ռազմական բալանսը Ադրբեջանի հետ, երբ որ ընդունել է պետությունը որպես Դու տենց հաշվարկներ ես, հա, կարում անես։ Որ այդքան խելոք աղջիկ ես, հա, դու փաստորեն։ Հաշվարկներ ես կարում անես։ Իսկ դու հաշվել ես, Հասմիկ ջան, որ 44 օրյա պատերազմի ժամանակ ընդամենը 44 օրում Արցախի պաշտպանության բանակի նյութական կորուստը կազմում է մոտ 6 միլիարդ դոլար։ 6 միլիարդ։ Դու դե ասում ես բանակի Հայաստանի եւ Ադրբեջանի բանակի բալանսը 1.5 միլիարդ ա եղել, բայց դուք մեր բանակի մենակ տվել եք 6 միլիարդ դոլարի վնաս։ Ու մեկ էլ ձեր պաշտոնավարման շրջանում մեր բանակը մի հատ ձեռքբերումներ ունեցել, Պետրոս։ Ինչ ճիշտ է, ճիշտ է։ Բաքվի կենտրոնում, Կասպից ծովի ափին ստեղծվել է հայկական բանակի թանգարան։ Քոն լավ թանգարան, այդ Արցախի պաշտպանության բանակից վերցված զենքերը, տրանսպորտային միջոցները, բաները, նաև կործանված զենքերը տարել են, այդ կոչվում է սպառազինությունների հայկական կործանված բանակի մեր թանգարանը բացվել Բաքվում։ Այս մարդկան շնորհիվ, այս աղջկա շնորհիվ։ Գնացել ես դու այդ թանգարան, Հասմիկ ջան։ Բա ի՞նչ ես գնա անտես սիրուն սելֆիներ արա, բան արա, գցի Instagram, լայք կհավաքես։ Ու մենք այսօր էլի մեր ընդդիմադիրները այդ նույն Քոչարյանի, մնացածի, ինչու մենակ Քոչարյանի, պատգամավորներ, այլ պաշտոնյաներ ասում են՝ դուք վախենում եք, որ հեսա իշխանություն կկորցնեք եւ ձեր վարկերը չեք կարող մարել։ Հա, ինչ կարաս մարես, Հասմիկ ջան։ Հիմա դու օրինակ 24 թվականի քո եկամտային հայտարարագրով գրել ես, որ վարկի գումար ես մարել 5 միլիոն 619 655 դրամ։ Հիմա որ դու ազգային ժողովի պատգամավոր չլնես, ամսական մոտարապես այդ 1 միլիոն դրամի չափ փողը որ ստանում ես, այդ փողը չստանաս։ Այս վարկդ ո՞նց ես մարելու։ Հա, Պետրոս, ո՞նց կմարես աղջիկը, ինչ կարա անի։ Կարա գնա գործնական հանդիպումների։ Կարա, դե արդեն պետական պաշտոնյայի բավականին մեծ փորձ ունի, այսքան տարի աշխատել է պատգամավորի օգնական, պատգամավորի, ազգային ժողովի նախագահի տեղակալի օգնական, հետո եղել է, փորձ ունի, կարա գնա գործնական հանդիպումների ու գործնական հանդիպումը, խորհրդատվություն տա, ասենք, ժամը, նու, ասենք, 2 ժամը, լավ, 2 ժամը 70,000 դրամ։ Հա? Կարա գնա։ Բայց այդ դեպքում, ասենք, եթե 70,000 դրամով գնա, օրը 3 հատ գործնական հանդիպում էլ որ ունենա, դա անում է 210,000 դրամ։ Դա ամսեկան, ասենք, 10 օրը տենց էլ լինի, դե խո վերջը այդքան պիտի նաև պատրաստվի այդ հանդիպումներին գնալուց։ Իմ քիչ գրքեր կարդա, բան անի, ինտերնետից նյութեր նայի, բան էլ, վերջը գործնական խորհրդատվության է գնում, խո հենց է։ 10 օրը դա անում է 2 միլիոն 100 հազար, բա 5 միլիոն էլի չի լինում, Հասմիկ ջան, բա ոնց կլինի, բա որ պատգամավոր չլես, այդ վարկերդ ոնց կմարես, Նագրուսկեն շատ ալերու Պետրոս, ուրեմն պիտի հանդիպումների քանակը ավելացվի։ Պիտի ավելացվի։ Չես հասցնի ուղղակի, Հասմիկ ջան, որ պատգամավոր չլես, գործնական հանդիպումներով չես կարա վարկերդ մարես։ Հələ այն Կոմիտասի եկեղեցու մոտի այն տունն էլ հələ ընդից իրա հերթին։ Չէ, պիտի պատգամավոր լինի Պետրոս։ Այս մարդիկ պատգամավոր չլեն, շատ վատ վիճակ կլինի։ Երկրի համար կլինի իրենց պատգամավոր լելուց է երկրի համար վատ ըլ։ Հա ինչ անենք, բացի իրենց համար լավ ա ալում։ Բայց ճիշտ Եթե եմ մենք ասում։ մեր գրպանն ենք Բա ինչ լցրել այդ վարք։ բյուջեն, ինչ վարք Ինքը մասին է ուներ կրթության նախարար, որը Տեսաք ինչ հսկայական։ Ահա։ Աստղաբաշխական։ Մենք էլ ունենք կրթության նախարար, նա էլ է ունեցել կրթության նախարար, մենք էլ ունենք պատգամավորներ, նրանք էլ են ունեցել պատգամավորներ։ Պետրոս, Ժաննայի հետ կռվել ես դու։ Սև կատու է անցել ձեր մեջ։ Արա դրա անունը չես ամեն անգամ տալի խայտառականում։ Դու ամեն անգամ, ասենք, դրա անունը, ստե Ժաննայի անունը տալու, կրթության նախարարի անուն տալու տեղեր, որ դու տվիր։ Հիմա ասենք տվիր, որ նորից հիշենք, որ մենակ քո կնիկը, մենակ դեկտեմբեր ամսին ստացել է 7 միլիոն դրամ պարգևավճար էլ աշխատավարձ պարգևա։ Արա դրան ամեն անգամ ինչ ես դրան անունը դու տալի, որ մենք հիշենք, որ նա վարչապետի հետ դպրոցների զուգարաններ, պարգևավճարներ, Մեսրոպ Մաշտոցին Այբենյանից հանել, փառքի անկյուններ, դպրոցները, ամեն անգամ այդ աղջկան դու տեղին անտեղին ինչ ես դրա անունը բերում, գցում, պրոբլեմ ունես դու դրա հետ, Պետրոս։ Հա? Պրոբլեմ ունես, ուզում ես վրիցը ցրես, չես իմանում ոնց անես, ոնց տանես գլուխն ուտես, այդ աղջկա։ Կարող է ինչ որ թազա բան է նա հայտնվե քո բանում, հա? Ջահել տարիները տես հիշե, այ Պետրոս, Պետրոս։ Խաղաղությունը, այն խաղաղությունը, որը երաշխավորված խաղաղություն է։ Պետք է այն հզոր դաշնակիցը եւ էլի ինչ որ, չգիտեմ ովքեր, չգիտեմ ինչու, երաշխավորեն մեր խաղաղությունը։ Ընդ որում ես ուզում եմ հասկանամ դա ինչ է նշանակում։ Եթե կողմերից մեկը խախտեց այդ դաշնակի, այդ խաղաղության երաշխավորը ինչ անելու, հարձակվելու է այդ խախտողի վրա, այս հարցը բաց է մնում։ Պատժամիջոցների է կիրառելու, ինչ անելու։ Այդ իրանց կհարցնեք, որովհետև ես այդ մոդելը չեմ հասկանում, որովհետև ցանկացած դեպքում որևէ երաշխավոր ունենում է անձնական որևէ շահ։ Բայց Կիպրոսի օրինակը բերեց մենք խոսքի սկզբում։ Եւ Իսրայելի օրինակը, բայց կա Ուկրաինայի օրինակը, երբ որ որի երաշխավորն է մեր հզոր դաշնակիցը եւ եվրոպական երկրները եւ ինչ։ Երաշխավորը հարձակվեց Որերորդ տարին է պատերազմը եւ ամեն օր մարդիկ են Երաշխավորյալի հետ։ Մենք էլ ենք ունեցել անվտանգության երաշխավոր կազմակերպություն, մեծապես որը Ռուսաստանի Դաշնությունն էր բնականաբար, ՀԱՊԿ-ի մասին եմ խոսում, եւ երբ որ մեզ պետք եղավ, որ այդ մեկ անգամը գործարկվի այդ անվտանգության երաշխավոր կազմակերպությունը, մենք չգտանք բոլոր հոդվածներով, բոլոր ուղղություններով, կետերով, ենթակետերով դիմեցինք։ Ո՞ւմ ես դիմել, աշի ջան։ Դու կարող ես 2022 թվի ՀԱՊԿ-ի դիմումը նկատի ունես։ Բա 2022 թվին ՀԱՊԿ-ում նախագահող երկիրը գիտես ով էր։ Թե ընկել էիր քո գայթակղություններով, գործնական հանդիպումներով ուշադրություն չես դարձրել։ Ես դարձրել եմ։ Հայաստանն էր։ Հայաստանի վարչապետը գիտես ով էր։ Նիկոլ Փաշինյանը։ Այսինքն 2022 թվին Հայաստանը, այսինքն Նիկոլ Փաշինյանը դիմել է Նիկոլ Փաշինյանին, Նիկոլ Փաշինյան չի օգնել Հայաստանին։ Գիտես չէ, Պետրոս, որ ՀԱՊԿ-ին երբ որ դիմում էր ներկայացվել, ՀԱՊԿ-ը պատրաստ էր Հայաստանին եռաշերտ օգնության տրամադրման, դիվանագիտական աջակցություն, ռազմատեխնիկական աջակցություն եւ զինված ուժերի տեղակայում Հայաստանի սահմաններին։ Միակ երկիրը ՀԱՊԿ-ում, որ դեմաքվեարկը գիտես ով է։ Հայաստան։ Հա։ Մենք ունենալու ենք փոխադարձ Որը բերվել է Իրանին լրտեսելու համար։ Շատ ծիծաղելի է ի դեպ այդ դիտարկումը, որովհետև պետքա, չգիտեմ, մանկամտություն, թե ինչ ասեմ, չեմ ուզում ուղղակի վիրավորել։ Կարող, գիտեք, այդտեղ Պատկերացնում ենք, որ Միացյալ Նահանգները, ներողություն, Միացյալ Նահանգները ունի նորագույն տեխնոլոգիաները լավագույն, կարող է ցանկացած պահի լայվ ռեժիմով տեսնել ցանկացած երկրի, աշխարհում ցանկացած կետ, եւ նրան պետք էր Հայաստանի ճանապարհը, որպեսզի լրտեսեր Իրանին։ Սա, էլ եմ ասում, սա մանկամտություն է ուղղակի։ Կամ գիտեք, սա ինչս է, որովհետեւ նրանք քաղաքացուն վերաբերում են, էլի ներողություն եմ խնդրում, բայց նրանց բառերով եմ ասում, իրենց շրջապատի մարդկանց, որոնք չպետքա որոշեն ով լինի իշխանություն, մարդկանց, որոնք խորը անասուն ազգ են կոչում մեր քաղաքացիներին։ Այդպես բան ով ասե։ Այդ ինչեր ես խոսում, աղջիկ ջան։ Արա ժողովրդի հաց ուտում եք, էլ այդ ժողովրդի հացին տես բաներ եք խոսում։ Այ քեզ բան։ Տես ինչ էր ասում Պետրոս։ Խորը անասուն ասելով ո՞ւմ նկատի ունես։ Գլուխդ մի կախի։ Հարցրու, դու հարցրու։ Պետրոս ջան, այս մարդիկ խաղաղության իրանց սեփական մոդելն ունեն ու արդեն գործնականում ապացուցված է։ Այդ մնացած ինչ որ ասում են սուտ բաներ է, ախպեր ոչ մեկի մի լսի, դու մենակ իրան։ Նայ, խաղաղության մոդելը ո՞րն է, որ 18 թվի երբ որ գալիս են իշխանության, ասում են խաղաղություն, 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 մեկ է 20 թվին էլ հիմա պատերազմ։ 20 թվին էլ հիմա պատերազմ, պատերազմ ինչ ալում պարտություն։ Դավայ, այս մեկից պրծանք։ Նորից անցանք։ Խաղաղություն, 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 ամբողջ 21 թվին ասում են, մեկ է 21 թվին գալիս են իշխանության, խաղաղություն, խաղաղություն, մեկ է 22 թվին նորից ջերմուկի պատերազմ։ Դրանից հետո 20 նորից հետո խաղաղություն, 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 մեկ է գալիս է 23 թվի Արցախի շրջափակում, պատերազմ, 150 000 մարդու բռնել տեղահանություն։ Հիմա նորից հաջորդի իրանց մոտ, ասում եք, քո մոտ այդ խաղաղություն ու պատերազմը ցիկլերով է, հա, ուղղակի բանը, տարին մեկ է։ Այսինքն դու մա տարին մեկի ցիկլ ունեք խաղաղության ու պատերազմի։ Բա, հիմա հաջորդ ցիկլը երբ է, սեպտեմբերին։ Սպասես, Պետրոս, ասել է Նիկոլը, հաջորդ ցիկլը երբ է։ Վերադառնանք երաշխավորված խաղաղությանը։ Նա ասում է, այ գիտեք ինչու դուք չեք ուզում երաշխավոր։ Որպեսզի խաղաղությունը կախված լինի Փաշինյանից։ Այ Փաշինյանը ասում է, ես չեմ լինի, խաղաղություն չի լինի։ Իսկ երբ որ ինքը երաշխավորված լինի խաղաղությունը, օրինակ ռուսները երաշխավորեն խաղաղությունը, այդ ժամանակ արդեն Փաշինյանի կարիքը չի լինի։ Հենա երաշխավորված է, ինստիտուցիոնալ է եւ անձերից կախված չի։ Այդ դրա համար դուք որ խաղաղությունը անձից կախված լինի, չեք փնտրում երաշխավոր։ Օй, չգիտեմ սա ես ոնց մեկնաբանեմ իրականում, որ լուրջ լինի։ Այսինքն ոնց մեկնաբան, մինչև հիմա որ մեկնաբանել էր, դրանք լուրջ չէ։ Աջը բա մենք դրել ենք լուրջի տեղ ենք սաղ ընդունել քեզ, բայց մի փաստորեն հələ նոր այն դրանք սաղ անլուրջ մեկնաբանեցիր, այս մեկը նոր պիտի մտածում ես ոնց անես որ լուրջ լինի։ Գայթակղվի մեկնաբանի։ Դե Պետրոսից չես գայթակղվում։ Տենում ես մի քիչ քեզ այդքան է մարզասրահ բան ես գնում արա։ Մի քիչ ֆորմի արի, որ այս աղջիկը քեզ տենալուց էլ մի քիչ գայթակղվի։ Թե չընկել է Շարմազանովի օրը։ Չի գայթակղվում։ լրջով մի հատ այն լուրջի մեջ Հասմիկ ջան, այն քեզ սազական ձևով էլի քո այն իմաստնությամբ էլի, այդ քո գիտելիքներով, քո հարուստ անվտանգային դիվանագիտական ամբողջ այդ փորձառությամբ մի հատ էս կարևոր հարցը մեկնաբանի։ Մի քիչ էլ տնտեսականը կարաս անես, էլի քեզ սազական ձևով։ Նախ ստորագրվում են փաստ, օրինակ խաղաղության համաձայնագիրը։ Չի ստորագրում քաղաքացի Նիկոլ Փաշինյանը քաղաքացի Իլհամ Ալիևի հետ։ Երկրի ղեկավարներ են ստորագրում եւ նրանց հաջորդները եւս դառնում են շարունակողը այդ քաղաքականության, չէ՞, ոչ ոք չի չեղարկել։ Մենք չենք ստորագրել օրինակ ՀԱՊԿ անդամակցությունը, բայց ստիպված ենք շարունակել կնքված։ Դա քաղաքացիները չեն ստորագրում, ոչ թե քաղաքացիներ, այլ երկու հզոր առաջնորդներ։ Ուղղակի մինչև հիմիկվա իրանց ստորագրած փաստաթղթերից ոչ մեկը, ոչ մեկը, ոչ նոյեմբերի 9-ի հայտարարությունը, ոչ 2022 թվի հոկտեմբերի 6-ի հայտարարությունը, ոչ 25 թվի հոկտեմբերի 5, 23 թվի հոկտեմբերի 5-ի հայտարարությունը, ոչ TRIP-ի հայտարարությունը, ոչ մեկը վավերացված չի։ Այսինքն դա քաղաքացիների կողմից ստորագրված համաձայնագրեր։ Դրա համար էլ հենց խոսում եք խաղաղության խաչմերուկից, Իլհամ Ալիևը ձեռ առնում, ասում են՝ «Բայդենի ժամանակ էր, գնացեք Բայդենից ուզեք»։ Հեսա TRIP-ը, գիտես չէ՞ TRIP-ում ինչ է գրած Պետրոս։ Գրած է՝ սույն համաձայնագիրը չի հանդիսանում միջազգային վավերացման ենթակա պայմանագիր, հետևաբար պետությունների միջև պարտավորություններ չի առաջացնում։ Հիմա վաղը մյուս օր Ալիևը Սյունիքը կստանա Մեղրին այդ համաձայնագրով, Թրամփը կթողնի կեթա, Թրամփ 3 տարի հետո ժամկետը ավարտում է, իրավունք չունի վերընտրվելու։ Ալիևն էլ հավերժ նախագահ է, այս 30 տարյան նախագահ, ինչքան ապրի, այդքան էլ լինելու է։ Այն ժամանակ է կասի TRIP-ը գնացեք Թրամփի։ TRIP-ի անունը ի՞նչ է։ Թրամփի անվան ուղի, ճիշտ է, Թրամփ ո՞ւր է։ Թրամփ գնացե Ֆլորիդա։ Դե գնացեք Ֆլորիդայից ուզեք։ TRIP-ի մասին։ TRIP-ը պատկերացնում եք մեծ մի հատ կազմակերպություն է ստեղծվում, մեծ միլիարդավոր ներդրումներ են կատարվում եւ կախված է մի մարդուց, սա ծիծաղալի է։ Դե որ ծիծաղալի է, ծիծաղի, ինչ ասեմ, աղջի ջան, այդ էս դրան ժողովրդի վրա ծիծաղում են, Պետրոսյան, մեր ժողովուրդն էլ էս մի քանի հազարամյակ ապրելով եկենք է սրան սեռ։ Հիմա այս աղջիկը մեր պետության ղեկավարներից է։ Ինքը մեր ճակատագիրը որոշող որոշումներն է կայացնում։ Վախ տալում գայթակղված, վախ տալում չգայթակղված։ Բա Ինչու եք Եվրամիությունից հիբրիդային արագ արձագանքման թիմ բերում։ Եվ ընդդիմությունը ասում է, որ սա տղա եք բերում մեր վրա, Մոլդովայի օրինակով խառնվում եք մեր, խառնում եք Եվրոպան մեր ներքաղաքական կյանքին։ Նախ Մոլդովայի օրինակը նույնական չէ Հայաստանի Հանրապետության իրավիճակի հետ։ Մենք լավագույն փորձ ունենք հիբրիդային սպառնալիքին դիմակայելու սեփական փորձով։ Մենք 20 թվականի պատերազմից հետո հետընտրական զարգացումներ, ընտրություններ 21 թվականին մենք այդ հիբրիդային սպառնալիքներին շատ լավ ինքնուրույն դիմակայել ենք։ Մոլոդեց։ Մոլոդեց, շատ լավ։ Դեռ ես ոնց է դիմակայել Պետրոս։ Այդ մեկը չի, երկուսը չի է։ Էն ընդից, էն ընդից, էն ընդից ինքը մենակ սաղին դիմակայել է։ Ու հələ նա այդքան դիմակայելուց հետո էլ пожалуйста։ Ամբողջ ազգային իրա ինչքան բարեկամ ունի, ով կարացել է տարել ազգային ժողովում տեղավորել է աշխատանքի։ Դրանից իրա դիմադրողական կարողությունները բարձրացել է։ Նախընտրական ցուցակում էլ արդեն չենք կողմնորոշվում։ Մի րոպե, Մարտունը Գրիգորյան ում ցուցակից էր, հիմա ուր է գնացել, այս Թևանյան Անդրանիկը, այս Վարդևանյանը, Էդգար Ղազարյան, էլ չենք կողմնորոշվում։ Իրականում որ մեկ-մեկ անուն են տալիս, ուզում եմ հիշեմ։ Էդգար Ղազարյան, վերջը դու մա ձև քթար, որպեսի ասես Էդգար Ղազարյան, վայ քո տունը շինվի։ Արա մեռամ ասելով, մի հատ կանչի հարցազրույց, դենամ կարաս կանչես Էդգար Ղազարյան, դու Էդգար Ղազարյանի գործունեություն ես քննարկում, հա, այ բախտիդ յար։ Էդգար Ղազարյանի գործունեություն ադամ, Պետրոսը սանթե քթա մի հատ էլ Էդգար Ղազարյան, խո չգայթակղվար աղջի, չգայթակղվես, էդ էր մնացել, ես էլ այդ վիճակի մեջ չեմ հայտնվել։ Ես շատ կուզեի ձեզ ասեի, իհարկե շատ ռեալ է, որ օրինակ Քոչարյանը չի անցողիկ շեմը չի հաղթահարի եւ կփոշիացնի մոտապես 7% ձայն։ Եւ ես շատ ուրախությամբ, քանի որ եւ նաեւ հանրապետականները ոչ մի շանս չունեն, անունը անգամ չկա եւ նաեւ ոնց որ չեն ուզում մասնակցել, նաեւ եթերներում ասում են, ես շատ կուզենայի հպարտորեն ասել, որ այս ընտրություններից հետո փաստորեն նախկին երկու նախագահները դուրս մղված կլինեն քաղաքական դաշտից, բայց չեմ կարող ասել, որքան էլ դա հաճելի կլինի ականջի համար շատ մեր աջակիցների, որովհետեւ նրանք այլ բովանդակության մեջ, այլ տեսքով վերարտադրվում են։ Այսինքն հիմա օրինակ Թաթոյանը գա, նշանակում է Սերժ Սարգսյանը դուրս է եկել, հա, պայքարից։ Այսինքն Արման Թաթոյանը Սերժ Սարգսյանը ինչ կապ ունի, կարաս ինձ ասես։ Արման Թաթոյանը Սերժ Սարգսյանի պաշտոնավարման շրջանում եղել է արդարադատության նախարարի տեղակալ։ Ու դրա համար ինքը Սերժ Սարգսյանի հետ կապ ունի։ Դե հիմա ուշադիր լսի։ Ատոմ Ջանջուղազյանը Ռոբերտ Քոչարյանի ժամանակներից մինչև ձեր ժամանակներ եղել է ֆինանսների նախարարի առաջի տեղակալ, գլխավոր գանձապետ։ Դուք նրան նշանակել եք ֆինանսների նախարար, հիմա էլ տարել եք նշանակել եք հաշվեքննիչ պալատի նախագահ։ Դավիթ Տոնոյանը նախարարի տեղակալ չի եղել, այսինքն եղել է։ Եղել է սկզբից պաշտպանության նախարարի տեղակալ, հետո եղել է արտակարգ իրավիճակների նախարար։ Ու դուք Սերժ Սարգսյանի ժամանակ։ Ու դուք նրան նշանակել եք պաշտպանության նախարար, հիմա էլ դատում եք։ Տիլի Գագոն, ձեր խմբակցության պատգամավոր, Ռոբերտ Քոչարյանի պաշտոնավարման շրջանում եղել է պաշտպանության նախարար, թիկունքի գլխավոր վարչության պետ, հետո պաշտպանության նախարարի տեղակալ թիկունքի գծով։ Արտաշես Թումանյանը, որ եղել է Ռոբերտ Քոչարյանի աշխատակազմի ղեկավարը, հետո եղել է պետական եկամուտների կոմիտեի նախագահ, նաև, չգիտեմ, դրանից առաջ թե դրանից հետո։ Ու Սերժ Սարգսյանն էլ նշանակել է Իրանում Հայաստանի դեսպան, հիմա Նիկոլ Փաշինյանի խորհրդականն է։ Հիմա ուզում եմ անամ Արտաշես Թումանյանը, այդ նախկիններից դուք պրծել եք, հա։ Արմեն Ղուլարյանը, այն որ կախիչները շպրտեց գետին Նիկոլ Փաշինյան, ինքն էլ ասես կզվել էր ստորացված ձևով, ուզում էր վերցներ։ Ամենաերկար պաշտոնավարած մարզպետն է Հայաստանի պատմության մեջ, 12 տարի, Պետրոս, պատկերացնում ես, 12 տարեկան երեխան արդեն մեծ երեխա, երեխան ծնվել է նոր ծնված, մինչև 12 տարեկանը Ղուլարյանը մարզպետն է եղել։ Ռոբերտ Քոչարյանը նշանակել է Ղուլարյանին մարզպետ, ու Սերժ Սարգսյանի պաշտոնավարման ամբողջ շրջանում եղել է մարզպետ, Սերժ Սարգսյանը նշանակել էր քաղաքաշինական կոմիտեի նախագահի տեղակալ, սրանք նշանակին նախագահ, կախիչ գցին գետին, հանին շպրտին։ Էդի նախկին չէր։ Խաչատուր Սուքիասյանը իր բիզնեսի ծաղկման շրջանը երկու անգամ պատգամավոր ո՞ր ժամանակաշրջանում ա ընտրվել։ Գուրգեն Արսենյանը, որ ձեր պատգամավորն էր, հիմա նշանակել եք Ռուսաստանի դեպքում։ Այդ միավորված ինչ ՄԱԿ կուսակցություն էր, միավորված աշխատանքային կուսակցություն։ Այդ ո՞ր ժամանակ էր ստեղծել Հանրապետականի օրինաց երկրի հետ կոալիցիա կազմել։ Դու օրինակ, հա, դու էլ այն ժամանակ օրինաց երկրի բան, լրագրող, հա, H3-ի, կոնսերվա։ Բանը, Սերգեյ Բագրատյանը, Սերժ Սարգսյանի պաշտոնավարման շրջանը, որ Վայոց Ձորի մարզպետ էր, հիմա ձեր ուրախ ավտոբուսի վերջի շարքում նստած է։ Բան, նախկինների դեմ եք, հա, դուք պայքարում։ Արա, բա Պետրոսը, արա դու էլ Բարգավաճ էի, չէ՞ Պետրոս։ Հա։ Բարգավաճի ցուցակի երկրորդ համարի թեկնածու Պետրոս Էդիկի Ղազարյան։ Ինչի՞ չընտրվար, արա դու։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։